Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ եւ մեր շատ սիրելի հայրենակիցներ։ Իրականում օրենսդրությունը ճկուն եւ կենթանի մեխանիզմ է եւ իրավիճակից ելնելով հարկավոր են համապատասխան լուծումներ։ Այն իրավակարգավորումները, որոնք առաջարկվում են նախագծով, չեն եղել։ Պարզապես եղել է իրավիճակ եւ չեն եղել համապատասխան լուծումներ։ Մենք չենք փորձում Հռոմի պապից ավելի կաթոլիկ Երևան եւ ասել, որ այս խնդիրը որևէ առանջություն չունի ապրիլի 5-ին նշանակված հանրաքվեի հետ։ Ավելին, հարգելի Տիկին Իվետա Տոնոյան, նախագծում հստակ նշված է, որ այս իրավակարգավորումները տարածվում են նաեւ ապրիլի 5-ին նշանակված հանրաքվեի որոշման եւ գործառույթների վրա։ Այսինքն մենք որևէ բան չենք խեղաթյուրում։ Ինչու տեղյակ չեք այս ամենից։ Կարծում եմ մեկ պարզ պատճառով, որովհետեւ այս եւ այլ օրինագծերի քննարկման ժամանակ կրկին մեր ընդդիմության գործընկերները հանձնաժողովի նիստից բացակայում են։ Սա դարձել է բաթ ավանդույթ։ Ես էլ չակերտավոր վատ ուսուցչի նման մատյանով հետևելու եմ ներկա բացականերին, որոշ ելույթներին էլ երկու եմ նշանակելու։ Հիմա հանրադառնանք կարգավորումներին։ Տեսեք, այս իրավիճակը միայն Հայաստանում չէ։ Եթե տեսնենք, թե ինչ տեղի ունեցավ, օրինակ Ռուսաստանի Դաշնությունում, երբ հանրաքվե կար նշանակված եւ ետաձգվեց, ինչ տեղի ունեցավ Շոտլանդիայում, Կրկին հանրաքվեն չեղարկվեց, հավատացեք, այնտեղ սահմանադրական դատարան եւ Հրայր Թովմասյան չկար։ Բայց այո, հարգելի գործընկերներ, դուք ճիշտ եք, այս հարցը ձեր օրակարգում չկա, իսկ մեր օրակարգում կա։ Այո, կա նաեւ մեր նախընտրական ծրագրում, որովհետեւ մեզ համար խիստ կարեւոր է երկրում լեգիտիմ իշխանության հաստատությունը, հաստատումը եւ իշխանության երրորդ ճյուղի բռնազավթման ազատագրումը։ Այո, մեր օրակարգում կա եւ մենք մեր մտեցումներից չենք հրաժարվում։ Այո, այն ճգնաժամը, որը կա սահմանադրական դատարանում, լուծելի կդառնա այլ եղանակով, որը որևէ կերպ չի խաթարի սահմանադրականությունը երկրում։ Եվ երբ դուք ասում եք, որ կյանքի գնով ուզում եք այս գործընթացը իրականացնել, իմ մոտ համաժեք հարց է առաջանում. Իսկ դու ինչու ամբողջ հոգով, սրտով եւ ձեր էությամբ փորձում եք պահել Հրայր Թովմասյանի այդ իշխանության ցկտումները, ինչ շահեր ունեք դուք այստեղից եւ այն բաստիոնը, որը կա, ինչու եք դուք թիկունքով եւ ողջ էությամբ փորձում պաշտպանել։ Սա հարց է, որը կարծում եմ մտածելու տեղի է տալիս եւ մեր քաղաքացիների համար կրկին խորելու տեղ։ Եվս մեկ անգամ մենք հաստատում ենք մեր մտեցումները, որ մենք որևէ բանի չենք հրաժարվում եւ այս գործընթացին գնում ենք խիստ իրավական եղանակով։ Շնորհակալություն։